Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Դիքրանագերդը կպատրաստվի մշակույթի ճանապարհը Փարադոնին։ Արցախի Կառավարության կողմէ 1 տարվա ընթացքին դրամատրված է 1000 բնակարան, 2022 թվականին շահագործման պիտի հանձնվի ևս 600-ը։ Պատմական հայկական վանքին ավերակը Վանի քաղաքապետարանի գայքին ներկայացված է որպես քունաքեղ տեսարան։ Ռուս խաղաղապահները Մարդագերդի շրջանին մեջ հրեդանային արգեր չեզոքացուցած են։ Իրաքի մեջ սուկ հայտարարված է Թուրքիո կողմէ քնթագոցման հետևանքով զոհվածներու հիշատակին։ Ջավախքի Մուրջախետ քյուղին մեջ նոր կամուրջ պիտի կառուցվի։ Ըմբիշ Արման Անդրեյասյան Վարշավայի միջազգային մրցաշարքի հաղթող։ Արևմտյան Հայաստանի Դիքրանագերդ քաղաքի Սուր թաղամասին մեջտեղի պիտի ունենա մշակույթի ճանապարհը Փարադոնը։ Մշակույթի և զբոսաշրջության նախարարությունը բոլոր քաղաքներուն մեջ նյութական մշակութային ժառանգությունը պահպանելու և պաշտպանելու, ինչպես նաև զանոնք կյանքի կոչելու բարդագանություն ստանցնած է, որպեսզի անոնք փոխանցվին աբակա սերունդներուն։ Ինչպես հայտարարած է փոխնախարար Ահմեդ Դեմիրջան, իրենք նպատակ ունին քաղաքը իր բոլոր արժեքներով հանդերձ մշակութային փարադոններու միջոցով մշտապես պահել աշխարհի օրագարկին մեջ։ Վստահ եմ, որ միասին մենք աշխարհին պիտի հայտարարենք, թե որքան ուժեղ շարժ ունի մշակույթն ու արվեստն այստեղ Դիքրանագերդի մեջ, ասաց է ան։ Ցավալի է արձանագրել, որ այն մշակույթը, որ այսօր կներկայացնե Թուրքիա, հայկական մշակույթի վերափոխված տարբերակն է։ Հայկական հետքը և հայկականությունը վերացնող այդ զավթիչ երկիրը անգամ իրեն կվերակրե Արևմտյան Հայաստանի բռնազավթված տարածքին մեջ գտնվող քաղաքներն ու քյուղերը։ Արցախը հայկական բահելու ամենակարևոր քայլերեն մեկը բնակարանաշինությունն է։ Խնդիրն առավել սուր արդահայտված է 2020 թվականին Ադրբեջանի կողմէ սանձազերծված պատերազմեն ետք։ 2021 թվականին մինչև 2022 թվականի հուլիս ամիսը Արցախի Հանրապետության Կառավարության կողմէ դրամատրված է ավելի քան 1000 բնակարան, գառուցապատման, երկրորդային շուգայեն ցերկբերման, բնակարանային ֆոնդի վերանորոգման արդյունքով։ Այս մասին կդեղեկանանք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի Facebook-յան պաշտոնական էջին հրապարակված տեսանյութեն։ Վանի քաղաքապետարանին կողմէ գազմագերբված Վանա ձովուն մեջլողի առաջին փարադոնի ձիրին մեջ քաղաք ժամանած մարզիկները եւ բնության չադակովները փարադոնին մասնակցել է զատ այցելած են Վանի դեսարժան ու պատմական վայրերը։ Փարադոնի 3-րդ օրը անոնք այցելած են Գևաշ Քավարի Ալթնսաճ թաղամասին մեջ գտնվող 11-րդ դարուն գառուցված հայկական Սուրբ Թովմաս վանքը, որ փարացիորեն մատնված է անդերության։ Ցանկալով լուսանգարվել, անոնք բարձրացած են փլուզման ենթագա վանքին բադերն ու կմպետնի վեր։ Քաղաքապետարանը իր գայքեջին այս լուսանգարը ներկայացուցած է Վանա ձովուն մեջ լողի փարադոնը կշարունակվի քունավոր պատկերներով քրարմամբ։ Ռուսական խաղաղապահ զորախումբը երկրաչափական աշխատանքներու ընթացքին Մարդագերդի շրջանին մեջ վնասազերծած է քանի մը հրեդանային արկ։ Սպուտնիկ Արմենիայի փոխանցմամբ այս մասին կհայտնի Ռուսիո պաշտպանության նախարարությունը։ Իրաքի վարչապետ Մուստաֆա Ալ-Քազիմի հուլիսի 21-ը ազգային սուքի օր հայտարարած է երկրի հյուսիսը թրքական հրեդանիի քնթագոցման հետևանքով զոհվածներու հիշատակին։ Վարչապետ Մուստաֆա Ալ-Քազիմի հուլիսի 21-ին սուկ հայտարարած է Դահուկ նահանգին մեջ զբոսաշրջային առողջավայրերեն մեգուն թրքական թաժան ռմբագոցման հետևանքով զոհվածներու հիշատակին, ասված է հայտարարության մեջ։ Հուլիսի 20-ին Շաֆակ Նյուզը հայտնած է, որ Դահուկ նահանգի մեջ թրքական հրեդանիի կողմէ զբոսաշրջային գառույցի քնթագոցման հետևանքով զոհված է 9 անձ ևս 22-ը վիրավորված։ Արդաքին գործոց նախարարության հանձնարարված է ցուցակ պատրաստել Թուրքիո կողմէ Արաբական Հանրապետության ինքնիշխանության խախտումներուն մասին և կանկատ ներկայացնել Միացյալ Ազգերու գազմագերբության անվտանգության խորհրդին։ Ախալքալաքի Մուրջախետ քյուղին մեջ գխպուլախ քեդին վրա փոխադրական միջոցներու համար նոր գամուրջ պիտի կառուցվի։ Նվազուրդը արդեն գայացած է, այժմ փաստաթուղթերու նախապատրաստման հանգրվանն է։ Քանի որ Մուրջախետ քյուղի գամուրջը մշակութային ժառանգության հուշարձան կհամարվի և անոր վերագանդման համար անհրաժեշտ է թույլատրություն, մեծ միջոցներ և շատ ժամանակ,
Ոստի դեղական ղեկավարությունը մոդագայքին պիտի գարուցե նոր գամուրջ։ Մուրջախետ քյուղի գամուրջը դեվական ժամանակ է, որ անմխիթար վիճակի մատնված է։ Քյուղացիները երկար ժամանակ է, որ գանհան կստանան գամուրջի վթարային վիճակով։ Այս մասին անոնք բազմիցս դիմած էին քաղաքապետարանի ղեկավարության եւ ի վերջո անոնց խնդրանքները լսվեցան։ Ազատ ոճային ըմբիշ 70 կիլոգրամ քաշային Արման Անդրեյասյան դարձած է Լեհաստանի մեջ ընթացող միջազգային մրցաշարքի հաղթողը։ Հայաստանի ներգայացուցիչը եզրափակիչ հանքրվանին 3-2 հաշվով առավելության հասած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներգայացուցիչին նկատմամբ։ Ազատ ոճայիններեն Վարշավայի մեջ ելույթ պիտի ունենան նաև Մանուել Խնցրցյանը 57 կիլոգրամ, Հրայր Ալիխանյանը 74 կիլոգրամ եւ Արման Ավակյանը 79 կիլոգրամ։ Հունա հրոմեական ոճի ըմբշամարդի հավաքականի գազմին մեջ ալ մրցաշարքին պիտի մասնակցին 55 կիլոգրամ քաշային Ռուդիկ Մգրճյանը, 60 կիլոգրամ քաշային Քևորք Ղարիբյանը, 63 կիլոգրամ քաշային Հրաչյա Բողոսյանը, 67 կիլոգրամ Սլավիկ Կալստյանը, 72 կիլոգրամ Շանթ Խաչադրյանը, 82 կիլոգրամ Գարաբեդ Չալյանը, 87 կիլոգրամ Քևորք Թադևոսյանը, 97 կիլոգրամ Արթուր Ալեքսանյանը եւ 130 կիլոգրամ Թավիթ Օվասապյանը։ Այժմ միասին ունգընտրենք հայ ժողովրդական երգ «Մադիս մատնիկը»։ Այսքան ներ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարիավ։